Նոր-նորքի նոր զանգվածում գտնվող այս սուպերմարկետը միշտ է մարդաշատ։ Հարակից շենքերի բնակիչների համար այն միակ մթերային խանութն է։ Կուտակումներից խուսափելու համար քաղաքացիները մուտքի մոտ ստիպված են սպասել առնվազն 5 րոպե։ Առողջապահական և անվտանգության տեսական մարմնի մասնագետներին համակարգված աշխատանքը տպավորեց, սակայն հետագա ընթացքը ցույց տվեց, այստեղ նույնպես չէին կարողացել կամ չեն ցանկացել կատարել բարետի որոշ ցուցումներ։ Ջերմաչափումը կատարված է, ճիշտ է, օրական 2 անգամ կատարված է, բայց ոչ ժամն է ֆիքսված, որ ժամին է կատարվել, այսինքն չի երևում մուտքի պահին աշխատակիցների ջերմաչափում կատարվել է, թե չէ։ Հաճախորդների համար ախտահանիշ նյութերը ապահովված էին, փոխարենը դրանք ոչ բոլոր վաճառողների մոտ կային, իսկ որոշ դեպքերում նյութերը չէին համապատասխանում անհրաժեշտ պահանջներին։ Մակերեսների, հաճախակի շփվող մակերեսների ախտանման համար 96%-անոց սպիրտ են օգտագործում, ինչը նույնպես անթույլատրելի է։ Տեսուչները հարցեր ունեն նաև գծանշումների հետ կապված, արդյունքում կազմվեցին արձանագրություններ, խանութի տնօրենը առարկություններ չուներ։ Ուտեվի ներկայությամբ շտադիտարկումը իրականացվել, փուռ առփուռ ներկայացրել ենք, ինչ ունեն, ինչ ունեն իրանք։ Այս սուպերմարկետի գործունեության ճակատագիրը կորոշի պարետատունը։ Սովորաբար նման խախտումների դեպքում տնտեսվարողի գործունեությունը կասեցվում է 24 ժամով։ Արթուր Խաչատրյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։